Երկիչ դերասան և շոումեն Ավո Ադամյանն ասում է, հայտնիությունը մեկ ժամում չի եկել, դա քրտնաջան աշխատանքի արդյունք է։ Նա վերջերս հարցազրույց է տվել հայկական լրատվական կայքերից մեկին, որտեղ խոսել է «Սերը թակարդում» հեռուստասերիալում նկարահանվելու և կնոջ խանդի մասին։ Իր տպավորությամբ ինչն իրեն ավելի հայտնի դարձրեց, սերիալներում նկարվելը, թե երգելը, Ավոն պատասխանում է. «Ես մասնակցել եմ մեծ նախագծերի որպես գլխավոր հերոս. Իմ տեսահոլովակներն են ինձ հայտնի դարձրել. US Armenia-ի հետ եմ համագործակցում, մարմնավորում եմ «Սերը թակարդում» հեռուստասերիալի գլխավոր հերոսին, Արամին. Իմ հայտնի դառնալուն նպաստեց նաև US Armenia-ի «Խապ կանք» հեռուստասերիալը, որտեղ գլխավոր հերոսին էի մարմնավորում տաղանդաշատ դերասանուհի Տաթևիկ Ադումյանի հետ. Հրաշք դուետ էր ստացվել, բոլորի կողմից սիրվեց, մինչ օրս բազմաթիվ նամակներ և հեռախոսազանգեր ենք ստանում, փողոցում տեսնելիս հարցնում են, թե նորից երբ ենք միասին հանդես գալու, կապկանքը շատ մեծ դեր ունեցավ իմ կյանքում։ Լրագրողի հարցին, իսկ կինը չի խանդում, երբ տեսահոլովակներում կամ սերիալում գրկում է ուրիշ կանանց, նա պատասխանեց. Իմ կինը, ծնողներս և զավակներս միասին այն կետին ենք հասել, որ դա իմ աշխատանքն է և խանդելու կամ նախանձելու հարց չկա։ Բոլորն ինձ ճանաչում են, դրսի մարդիկ էլ գիտեն, թե ինչքան կարևոր է իմ ընտանիքը։ Ես լրագրողներին բազմիցս ասել եմ, որ երբ մի բան եմ անում, պետք է շատ լավ անեմ։ Օրինակ, եթե ես սեր եմ խաղում, դա պետք է այնքան համոզիչ լինի, որ որևէ միջակ մասնագետ չասի, թե Ավոյի աչքերի արտահայտությունը կեղծ էր։ Դառնալով խանդելու, հավելեմ, որ ես իմ կնոջն ավելի շատ եմ խանդում, որովհետև գեղեցիկ է։ Մենք հանրային մարդիկ ենք, եթե կա սեր, կարող է լինել նաև խանդ, նշեց Ավո Ադամյանը։ Դերասանը ասում է, որ աշխատում է գերծանրաբեռնված գրաֆիկով՝ հյուրախաղեր, միջոցառումներ և համերգներ։ Շուտով պատրաստվում է մեկնել Փարիզ և Էյֆելյան աշտարակի վրա շամպայն խմել կնոջ հետ։ Իսկ ունեք որևէ նպատակ, նվիրական ցանկություն, որ դեռ չի իրականացել, Ավո Ադամյանը սրա հետ կապված մի տպավորիչ դրվագ հիշեց իր ուսանողական տարիներից։ Աշտարակում խոնարհված եկեղեցի կա, ծիրանավորը, ուզում եմ նորոգել, որ մարդիկ գնան այնտեղ ախոթելու։ Այդ առիթով մի պատմություն կպատմեմ, ես սովորել եմ մանկավարժական համալսարանում դերասանի մասնագիտություն, պատիվ եմ ունեցել աշակերտել Երվանդ Մանարյանին։ Մանարյանը մի օր ինձ ասաց, «Դու աշտարակցի ես, գոնե նորմալ մարդ դարձիր, աշտարակի ծիրանավոր եկեղեցին վերանորոգիր»։ Այդպես դա ինձ համար դարձավ գերնպատակ, և հիմա եթե արժանի լինեմ դիպչելու այդ սուրբ պատերին, եթե Աստված կամենա, կվերանորոգեմ, այ դրա մասին եմ երազում», ամփոփեց Ավո Ադամյանը։